Արդեն երկրորդ անգամ Մարտսինեմա անսամբլը ելույթ է ունենում Գորիսում։ Ադաջո երաժշտական մշակութային հասարակական կազմակերպության հերթական նախաձեռնությունն է։ Տարվա ընթացքում մի քանի անգամ կազմակերպությունը նման միջոցառումներ է իրականացնում, նպատակ ունենալով ակտիվացնել մշակութային կյանքը։ Տարեկան կազմակերպում են 4-ից 7 համերգներ։ Մեր նպատակն այն է, որպեսզի Գորիսի մշակութային կյանքը աշխուժանա Գորիսին նոր շունչ բարգևելու համար։ Արտ Սինեմա անսամբլի տնորեն Հայկ Վարդանյանն ընդգծում է մարզերում նման միջոցառումների անհրաժեշտությունը։ Հայկական արվեստը պետք է համաչափ ներկայացվի հանրապետության բոլոր անկյուններում։ Չեմ գտնում, որ ամեն ինչ պետք է կենտրոնացնենք մենակ Երևանի վրա։ Սա մեր երկիրն է, բոլոր քաղաքները, բոլոր մարզերը, և մենք էլ որպես երաժիշտներ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ պարտավոր ենք բոլոր մարզերում և քաղաքներում համերգներ ունենալ, մեր արվեստը ներկայացնենք մեր ժողովրդին։ Անսամբլը հանդիսատեսի ներկայացրեց հայտնի ֆիլմերից սիրված կատարումներ, որոնք ջերմ ընդունելության արժանացան։ Մյուս տարի երևի կլինի պլաններ, նորից Կարինեի հրավերով կգանք Գորիս, արդեն թատրոնի շենքում, արդեն երևի ռոյալով կունենանք համերգ, որը հանդիսատեսին ավելի մեր էներգիան, որ մենք ծախսում ենք համերգը ավելի հաճելի սարքելու համար, հանդիսատեսին ավելի շատ կկարողանանք տալ դա, հանդիսատեսը ավելի շատ կզգա մեզնից էմոցիաները։ Միջոցառման կազմակերպման աջակցել է Վիեննի հայ մշակույթի տունը Գորիս, Վիեն քույր քաղաքների համագործակցության շրջանակներում։